Շուրջ 7 ժամ ընթացած Ժիրայր Սեֆիլյանի գործով դատական նիստն ընդմիջվեց 7 անգամ, հիմնականում անբաստանյալների ու նրանց փաստաբանների նկատմամբ սանկցիաներ կիրառելու որոշումները քննարկելու համար։ Մինչև նիստի մեկնարկը, սակայն Գևորգ Սաֆարյանի ու Ժիրայր Սեֆիլյանի փաստաբան Տիգրան Հայրապետյանը դատարան մտնելիս կրկին դժգոհեց, որ իրեն զննության են ենթարկում։ Ասաց, եթե կարգն է այդպիսին, ուրեմն խտրական վերաբերմունք պետք չի դրսևորել և մեղադրող դատախազն ու դատավորը նույնպես պետք է զննությունն անցնեն։ Դժգոհեց սա խուզարկություն։ Միջադեպին հետևում են այսօր դատարան եկած դատական դեպարտամենտի ղեկավար Կարեն Փոլադյանն ու փաստաբանների պալատի նախագահ Արա Զոհրաբյանը։ Վերջինս շուրջ 5 րոպե կողքից հետևելուց հետո մոտեցավ ու միջամտեց, և միայն դրանից հետո Փոլադյանը թույլատրեց փաստաբան Հայրապետյանին ներս մտնել։ Լավ գիտեմ, թե ինչպես են դատախազներ հատուկ մուտքով մտնում և հատուկ ելքով դուրս գալիս։ Եթե ես հիմա վերում եմ ձեզ տեսագրությունը, ներող բոնորը, մի օր եք մի տեսագրություն բերել, բայց դուք 3 անգամ ինձ թույլ եք տվել։ Հատուկ ձեզ համար տեսագրել ենք դատախազներին զննելու ընթացակարգը, որպեսզի ձեր այդ ապա տեղեկատվությունը, որ տարածում եք մամուլում։ Բայց մենք նաև դատախազներին շփվում ենք այլ գործերով, դատախազները շփվում ենք վերաքննիչ դատարանում և տեսնում ենք, թե ինչ է դատարանում, շատ հնարավոր է, դուք եստեղ զննեք, բայց միևնույն է, դատախազները հատուկ կարգավիճակով այլ մուտքից մտնում են, այլ երկրով դուրս են գալիս։ Ասում եմ, որ դատախազություն ունի հատուկ կարգավիճակ։ Պարոն Փոլադյան, որպես արգելվածի իր որքանով հասկանում եմ, ձեզ երևի հետարկում է զենք զինամթերք, չէ՞, գրիչ, ուրիշ որևէ բան չունի, բոլորովին։ Այսինքն այն իրերը, որոնք իրենցից կարող են վտանգ ներկայացնել։ Ես ներողություն առաջարկում, քանի որ ի վերջո պաշտպանի նաև գործառույթի վստահորդի պաշտպանելն է դեպի դատական իստերի դարի հատուկ պարոն Զորաբյանի ներկայության կապակցությամբ համեցեք 14 հոդվածի Նիստի մեկնարկից հետո Սեֆիլյանի և Գևորգ Սաֆարյանի պաշտպան Տիգրան Հայրապետյանը միջնորդեց հետաձգել դատական նիստը նախորդ դատական նիստի նյութական գրիչը իրեն տրամադրելու համար։ Ընդմիջումից հետո փաստաբաններ Տիգրան Եգորյանը, Նինա Կարապետյանց, Արայք Պապիկյանն ու Տիգրան Հայրապետյանը փորձում էին միջնորդություն ներկայացնել, պնդելով, որ դատարանում բղավոցներ են լսել ու տեղեկություններ ունեն, որ Սեֆիլյանին և Սաֆարյանին բռնության են ենթարկում։ Պահանջում էին իրենց պաշտպանյալներին նիստերի դահլիջ բերել, որպեսզի համոզվեն, որ ամեն ինչ կարգ Քինե դատավոր Տաթևիկ Գրիգորյանը սակայն փաստաբաններին թույլ չէր տալիս հայտարարությամբ հանդես գալ։ Միոպե լսեք ինձ, հա։ Լսեք, այս պայմանը հնարավորություն չի տրվում։ Ես իմ պաշտպանյալ, միոպե լսեք, ես իմ պաշտպանյալ Գևորգ Սաֆարյանի կյանքին և առողջությանը սպառնացող հարցով ձեզ տեղեկացրի, որ հայտարարությունն եմ։ Ես հասկանում եմ, որ դուք միգուցե առանձնապես չեք մտահոգվում դրանով, բայց դուք պարտավոր եք։ Ինչ անց կարող է անդառնալի հետևանքներ առաջանան, այսինքն ինչ անց եթե դատարանը իրականացնում է գործառույթ, որին դուք կոչենորդում եք, նստեք դուք, հա։ Բացատրում ինչ անց։ Ինչ անց դուք հնարավոր է։ Դուք հանգելի հանգելու դատարան ֆակտորը։ Դուք որոշ եք ասում։ Ընդմիջման պահին դատարան մտան շտապօգնության աշխատակիցները փաստաբանների ու մեղադրյալների հարազատների ահազանգով։ Նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ներկայացուցիչը եկավ ու հետո փաստաբաններին փոխանցեց, Սեֆիլյանին ու Սաֆարյանին դատարանում բռնության չեն ենթարկել։ Փաստաբանները պնդեցին, որ մեղադրյալներ Սասունիկ Կիրակոսյանից, Հրաշ Թոփչյանից, Հովանես Պետրոսյանից ու Գալուստ Գրիգորյանից բացի նիստերի դահլիջ բերվեն նաև Սեֆիլյանը, Սաֆարյանն ու Ներսես Պողոսյանը։ Նախ դահլիջ բերվեց Գևորգ Սաֆարյանը, բայց ոչ թե փաստաբանների պահանջով, այլ որովհետև լրացել էր նախորդ նիստից նրան 3 ժամով հեռացնելու ժամանակը։ Այնուհետև դահլիջ բերվեցին նաև Ժիրայր Սեֆիլյանն ու Ներսես Պողոսյանը, նրանց ապակեպատ դահլիճից այն կողմ հավաքվածները ծափերով դիմավորեցին։ Մի քանի անգամ ընդմիջումներից հետո Տաթևիկ Գրիգորյանը սանկցիաներ կիրառեց ոտքիչ կանգնող անբաստանյալների նկատմամբ։ Դատավորը Գևորգ Սաֆարյանին հարցրեց, արդյոք առողջական խնդիրներով է պայմանավորված նրա ոտքիչը կանգնելը։ Դուք ի վիճակի չեք ոտքի կանգնել, հնարավոր է առողջական խնդիրներ ունեք այդ պատճառով ոտքիչը։ Իսկ ինչի՞ է հարցը տրվում միայն ինձ, այլ ոչ թե նաև մյուս անբաստանյալներին։ Դուք որևէ մեկից չեք ճշտում, թե ինչի՞ չեն կանգնում։ Ինչ եք ինձ ուզում ճշտել։ Ձեր տված հարցում չի ֆիքսվում անհարկալից վերաբերմունքում։ Դատարանին արդարադատությանը, պետությանը ու։ Դուք եթե հայտարարությամբ եք հանդես գալիս, խնդրում եմ կանգնեք,
Չենգավիթ վարչական շրջանի դատարանի դատավոր Տաթևիկ Գրիգորյանը ոտքի չկանգնելու համար զգուշացումներից հետո նախ նիստերի դահլիճից հեռացրեց Գալուստ Գրիգորյանին, հետո Գևորգ Սաֆարյանին, հետո Ժիրայր Սեֆիլյանին ու Ներսես Պողոսյանին, վերջիններից նիստերից հեռացրեց 10 ժամով։ Մեր իրավունքին ոչ չի կարող բռնանալ, սակայն Ժիրայր Սեֆիլյանը եւ Ներսես Պողոսյանը եթե չեք հարկելու մեր իրավունքը, մենք պետք է պատասխանենք։ Ընդմիջումից հետո դատավորը վերադարձավ եւ նկատեց, որ դահլիճում չէ փաստաբան Տիգրան Եգորյանը, ասաց նա պատշաճ չի հիմնավորել բացակայության պատճառը։ Կրկին ընդմիջում հայտարարեց Եգորյանի նկատմամբ սանկցիա կիրառելու որոշումը քննարկելու համար։ Սա վերջին 7-րդ ընդմիջումն էր։ Խորհրդակցական սենյակ հեռանալուց հետո դահլիճից հեռացան նաև բոլոր ներկաները,